Ողջույն սիրելիներս, ո՞նց եք, ձեր օրը ո՞նց է անցնում, ազատ ժամանակը ո՞նց եք անցկացնում, մի նստեք այդ սոցիալական կայքերից դուրս եկեք, հատկապես Facebook-ը լրիվ օդնո է դարել, կամ դնո, օդնոն դե պարզ է, ադնակլասնիկի դնոն էլ գիտեք, այսինքն այնքան նեգատիվ կա, որ ես լինելով լրագրող ընդհանրապես չեմ ուզում մտնել ու այս քանի օրա չեմ մտնում, ու մենք տանը խաղերով ենք զբաղվում ազատ ժամանակ, այս անգամ ուզում եմ ցույց տամ, թե մենք ինչ ենք սիրում խաղալ, ջենգա է կոչվում, ինձ շատ հետաքրքրեց այդ խաղը ով է ստեղծել, և ես վիկիպեդիայում իհարկե ինչ պետք է մանգանք, բացեցի և տեսա, որ այս խաղի ստեղծողը ծակումով թանզանացի է, թե կուս անգլիայում է ապրում, անունը Լեսլի Սքոտ, և ինքը 1970-ական թվերին իրենց ընտանեկան խաղի հիման վրա է սա հորինել, ուրեմ 54 փայտի աղյուսներ են, որոնք իրար վրա են շարվում, և հետագամ հատիկ առ հատիկ այդ շերտերից վերցնում եք, աշտարակ եք կառուցում, ուրեմը ամեն վերևից 3 շերտից չի կարելի վերցնել, մնացածը կարելի է, այնքան զգուշությամ վերցնում եք և ամենա վերևի շերտն եք դնում, մնացածը մենք խաղալով ցույց կտանք իմ զարմիկների հետ և իմ ընկերների հետ, ձեզ էլ եմ առաջարկում, եթե ծանոթ չեք, չունեք այդ խաղից, անպայման առեք, կարծում եմ դրա գինը շատ մեծ գումար չի արժենա, կոնկրետ է մեր խաղը իմ աղջկանն է, ինքն էլ է սիրում սեղանի խաղեր, մենք օրինակ մոնոպոլիա ենք մեկ-մեկ խաղում, կամ ինչ-որ մարսկոյ բոյ ենք խաղում գծելով, են խաղերը, որոնք չեն պահանջում գումար բազություն կամ մոլագարություն, այսինքն սեղանին դնում ենք, ու ես նոր խաղերի մասին եմ իհարկե, խոսում լոտոյի մասին, չեմ ասում կամ խաղակարտերի, խաղակարտերից ես ընդամենը դուրակն եմ կաղխան խաղամ, ուրիշ խաղ ինչքան սովորեցրեց ամուսինս Արմենը, այդքան էլ չմտավ, նույնիսկ գիտեք մի դրվագել պատմեմ, չշեղվենք այս թեմայից, իմ զարմուհիները սանդհատ ուզում էին, որ ես շախմատ սովորեի, իսկ ես մենակ շաշկե եմ սիրում խաղամ, անդհատ, հորաքույր, այս քարը գիտես ոնց է խաղում, այն քարը բացատրեցին, իսկ ես ուղղակի չեմ ուզում այդ ինֆորմացիան շատ կլանեմ, որովհետև ինքս տեղեկությունները այնքան շատ են, ու լրագրությունը ինքը շատ ինֆորմացիայի կուտակում է պահանջում, դրա համար ես ուղղակի չեմ ծանրաբեռնում իմ ուղեղս, երեխաներն է, որպեսի չվիրավորում, հա լսեցի, լսեցի, բայց զգացի, որ ննջում եմ, ես էլ որ ննջում եմ, մի հատ պատմություն է, հետի հետո կպատմեմ, ու զգում եմ երեխաները, են փոքր զարմուհի, Սարինան եկել ասում եմ, հորքուր, մի բան ուղեղդ մտավ, գոնե մի քարի քայլը հիշեցիր, այնքան ենք ծիծաղացե, մի խոսքով տենց ուրախ զվարթ անցնում է, հա սիրելի բարեկամներ, ես առաջ չէի ասում, հիմա ամեն տեսագրության մեջ ասում եմ, որ ուզում եմ ալիքը զարգանա, որտև ուզում եմ հենց YouTube-ով զբաղվել, որտև ընդհանրապես զանգվածային լրատվամիջոցները շատ մեծ, ու նույնիսկ ես կասեի կատաստրոֆիկ իրավիճակում են, որտև սոցիալական էս դաշտը պրոֆեսիոնալ լրագրությունը լրիվ կլանել է, ու ինձ էլ է արդեն սկսել դուր գալ, երբ որ դու ինք տեսանում, ճիշտ է, պրոֆեսիոնալ լրագրությունը լրիվ այլ բան է, և դրա մասին ընդհանրապես կխոսենք մյուս դասին, իսկ հիմա դիտեք, թե ոնց ենք մենք խաղում, բութիկները վեր եք դնում, եթե հավանում եք, իհարկե, և իմ առաջարկությունը, որ մեկ-մեկ ես ջենգայով խաղակ զբաղվեք ձեր ընտանիքով, գուցե հարևանների հետ, գուցե ընկերների հետ, եթե հավանում եք տեսագրությունը ձեր էջերով սոցիալական, կիսվում եք կամ խորհուրդ եք տալի ձեր ընկերներին, և այսքանով բայ-բայ, մնացածը նայեք, Da-i-da-da-i, du-du-du-du-i,
Հələ դավայց երկ եք հետս Давай. Павари. Я тай. Бомбурбом. Бомбурбом. Дрон. Я тай. Тай. Ага. Сейчас развалится. Где мор сейчас развалится? Не развалился. Не развалился. Ай! Да, я теперь буду снимать. Нет, я сама. Моя очередь. Арина, ты шатаешь. Тай. Дай. Давай. Арина. Давай. Առաջինը, երկրորդ, երրորդը, այստեղ Давай, или барабан дрожь, или Та-я-та-я-та-я-та-я-та-я-та-я Давай. От хитрюга. Хитрюга начинает играть. А вы играете в Дженгу? Вот мы играем. Это не для комментариев, это для себя снимаем. Потому что. Че, бана, вараца. Выжжена. Папика тенс на карнелес. Молодец. Чемпионка. Давай. Тай-я-тай. Молодец, давай. Дальше. Тай-я-тай. Дук-дук-дук. Молодец! Чует мое сердце, вы тетю Мотю сделаете еще этой Дженгой. Не трожь. Ага. Шатается снизу. Шатается. Эй, не шатайте стол! Ага, давай. Арина! Нет. Как нет? Нет. Еще мы их не А она выиграет у нас. Выиграет. Вообще-то тут проиграет один, а выиграет два. Вот, давай. Ищет. Тай. Ага. Надо что-нибудь получше. Ага. Ты чего? Я чего? Я миву. Ты чего? Я миву. Отойди сейчас, злу! Сейчас на меня упадет. Угу, точно. Сейчас как развалится. На меня. Угу. Вартов сейчас развалится. Давай. Ой, как вы напугали меня! Ой, как вы меня напугали! Ну все, да, хорошо играем, дамы. Сегодня нашу тяжелейка. Ты саковрай, жартвелю. Да-да-да-дам. Молодец, дулери в себя нашу тяжелейку. Але мы от себя нашу тяжелейку давай. Սուս մնացեք, հեսա պլելույա. Ահա, ահա.
Ահա, ճարտվելու է։ Աշկի երկեցին։ Երկեցին, երկեցին։